Ատոնի Գիորգի Մարջանիշվիլի չենց ուտխեշի հերետշի էրդի պերիոդի մողված է ոտ, այդ չեն ես պիճեմի բաչո գիոդա մե հերետի դան գախլավարդ Ատոնմա Մալխազ Նուրոշվիլմա գիտխրա դվեվանդելի շեսախե դկեն թան կավուշ Թանամշրոմլովիտ ասետ կատ գիորգի Մարջանիշվիլի ինգոպե բուդա հերետշի ոտխմոց տատիանց լեպշի մաշին ռոտեսը սակարթոլոն դամոգ իդեպլովա մոյի ուադա ծդիլով դնեն իս խանխի այդ էղան բիճեպսած ուղսնի գանատլեպա այս ծամոյեց իատտա դամուկ իդեպլովիս մոպովիպա գացլի էրեպիս պարալել ուրատ այս էրոնոլի սուլիս կվետելած ուպրո աղմատեպուլիքով այս տորետ մաշին դարստա իրվելի սազոգադոյեպա մոսեջանաշուրի հոմելմաց դիդի կվալի դանչնիա դղևան դել դղես չվենի խալխիս սիկորոտիատ է դա շեմարդելած է հոմելից իցաոս կարտում սուլիս կտեպաս տղենդ է ասև է նիշնելովանիա բատոնի գիորգի Մարջանիշվիլիս ռոլի կախշի իրվելի կարտու ախից շույտ կացաս չամող ալիբ է բաստան դակավուշիրեմի, թե սարիս որ ոտխմոցիանի ծլեպիս մեոր է նախևարի, դա չեմ մի է ծեղան խսենեբուլի Մալխազ Նուրոշվիլի իխո յայամ անսամբլի սխենտվանելի, դա հեմցուանելի անսամբլիսար, ոմելից ստիլով դա այն պերիոտ չի ջերկի դեղ ռոտեսաց անսամբլիս գունդուրի կուլտուր առարսելով դա, ստորը դես ադամյանի ստիլով դա, դա միսի այս եներգիս ծարոյիքո բատոնի գիորգի Մարջանիշվիլի Հատոն Մալխազ Նուրոշվիլիս դա այա Մոսե Ջանաշվիլիս սազոգադոյպիս մի էր գամոյից է մոտա մատ շորիս իխով մամարձենից դա հավատ Գիորգի Մարջանիշվիլի իկ իմ օպեգո դա զարգովոլի պերիոդիս Սինդա գիորգիս էկլեսի աղատգինես, իրվելի ծիրվալոցվա։ Այս որետ ռոտեսաց Մոսե Ջանաշվիլի սազոգադոյպա էց էոդ ամսակմիանովաս մատշորիս կախիս Սինդա գիորգիս էկլեսիս աղդգենի սակմիանովաս։ Հելազ է դիդի մոտիվատոր դամ պարդամջերի հովատոնի գիորգի Մարջանիշվիլ դա ռագամով չա, ռոտեսաց չամովի դա չենսկուտ խեշի դա, այս էկլեսի էբի, չենի էկլեսի էբի, ռոցա նախա, մաշին թվարո այի ամիսի աղծերիս դարեշը դատոյվա արշերից լեպահոդա, մաշին դայիցո, եսեգի, ոտխիվ է ռայոնի չամոյի Հելարա ձիրիթատի եկլեսի էբի աղծերադա գամոսցա թավիս կրեբուլշի հերետի։ Ես նու կրեբուլիցոտա մալետաց էրամ առամ, շենտեք ծորը մասոս օրիետաս խուտծելս ուկե գամոյիցա գամոնցնլովա արտանությությա։ Սիգնի ատոնի գիորգի Մարջանիշվիլի սավտորովից հերետի նախոն սադաց հերետիս եկլեսի էբի արիս Սապիտուլիանը դաղծերի մետքոն ավեցանի ամցիգնստա սակվալդ այս էթե մեծնի էրուլած զուստադարի աղծերիլի վիսաց
ესეთი უბრალოდ ნახველის თვალით დანახული კი არა, მეცნიერულად არის კარგად აღწერილი იმ ციკლში და ჰერაკლეს ეკლესია. ასე რომ გიორგი მარჯანიშვილს დიდი წვლილი მიუძღვის ჩვენი კუთხის, ჩვენი ხალხის მხარდაჭერაში. და მადლობის ნიშნად დღეს ჩვენ ჰერეთის ძალიან დიდი მადლობა ბიჭებო რომ მოხვედით. ძალიან დიდი მადლობა. ერთო